Դուք դիտում եք հեռանկարը եւ ես զրուցում եմ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանի հետ, շնորհակալ եմ Արման Թաթոյան։ Շնորհակալ եմ հրավերին։ Անցած շաբաթվա ամենադրամատիկ իրադարձությունները տեղի են ունենում Երասխի շուրջ, դուք նաեւ տեղում եք ծանոթացել իրավիճակում, ինչ է այնտեղ տեղի ունենում ձեր, այսինքն մեր քաղաքացիների իրավունքի պաշտպանության տեսակետից։ Երասխի անմիջապես հարևանությամբ կրակոցներ են արձակում ադրբեջանական զինված ուժերը եւ ընդ որում դրանք այն հայտվածներն են, որոնք միջև 1 կիլոմետր տարածությունը անգամ քիչ գյուղի բնակելի տներից։ Մենք այնտեղ ունենք այլ դիրքեր, իրենք այնտեղ, այսինքն մեր բնակելի տների դիմաց, որոնք ավելի քիչ են, մի քանի 100 մետր են, բայց այդտեղից կրակոցներ չեն եղել, այլ մյուս հատվածներից։ Ընդ որում այդ կրակոցները եղել են գյուղի անմիջական հարևանությամբ, գյուղի բնակչության առհասարակ, սահմանային բնակչության համար վտանգավոր եղանակով, եւ դրանք լրջորեն, կոպտորեն խախտել է նաև մեր քաղաքացիների իրավունքները։ Արտահերձ զեկույցի նախագիծը մեր պատրաստ է եւ պետք է հրապարակենք այսօր։ Այդտեղ մենք հստակ ցույց ենք տվել կապը այս հանցավոր բնույթի կրակոցների, մյուս բոլոր այն կրակոցների, այն սահմանային հատվածների մոտ կրակոցների ֆոնին, որտեղ են ունենում բնակավայրերի հարևանությամբ։ Եվ նաև այն, որ այս կրակոցները հանցավոր բնույթի էին, ակնհայտ ապացուցվեց այն փաստով, ցավոք սրտի ողբերգական, որ մենք ունեցանք նաև զոհ զինված ուժերի ծառայողի կյանքի իրավունքի նաև այստեղ խախտման մասին է։ Ամբողջ հարցը նաև այն է, որ նրանք ոչ խախտում են նաև մեր այլ իրավունքներ, մասնավորապես այդ դիրքերի հարևանությամբ մենք նաև ունենք որոշակի հողատարածներ մասնավոր սեփականության իրավունքով մատկանց պատկանող, նույն էլի արոտավայրերը եւ այլն, խոթարքի համար նախատեսված հողատարածներ, որ կրակոցները պարզապես խոչընդոտում են դրա, բայց իհարկե ամենագլխավոր խնդիրը մարդկանց ֆիզիկական անվտանգության եւ հոգեկան անձնամխելիության հետ կապված խնդիրներն են, որ ամբողջությամբ այստեղ ադրբեջանական զինված ուժերը խախտում են եւ այս ողջ կրակոցները ես դիտարկում եմ եւ մեր զեկույցներում եմ ներկայացնում ենք այն թշնամանքի ու ատելության վրա հիմնված ադրբեջանական քաղաքականության վրա, որի ռազմական, ռազմավարական ու քաղաքական նպատակները այդքան հրճակում իրենց երկրի նախագահը, իրենց բարերով ասած Զանգեզուրը, Գոյչան կամ Սևանա լճի հատվածները, մենք ունենք այնտեղ ըստ իրենց նկարագրությամբ եւ Երևանը։ Այսինքն համատեքստը այնուամենայնիվ Ալիևի հայտարարություններն են, որոնք հավակնում են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Գիտեք, խոսքը վերաբերում է այդ երկրի բարձրագույն իշխանությունների կողմից ինստիտուցիոնալ բնույթ ունեցող հաստատված հիմքերով քաղաքականության մասին։ Այդտեղ ատելությունն ու թշնամանքը այն աստիճան բարձր է, եւ որ քրոնիկ, նաեւ նույնիսկ ինստիտուցիոնալ խորքային հիմքեր ունի։ Եվ խոսքն այստեղ ամենևին էլ չի գնում, ինչ որ ես օրինակիմ տեսանկյունից, երբ նայում եմ, իհարկե Հայաստանի ինքնիշխան տարածքի մասին է խոսքը, բայց այստեղ գլխավոր խնդիրը այն անվտանգության հարցերն են, մարդկանց վերաբերող ֆիզիկական անվտանգության հարցերն, որովհետև բոլորս հասկանում ենք, որ օրինակ եթե երբ դիտարկում ենք նաև Սյունիքում, Տավուշում, Գեղարքունիքում նրանց պահվածքը, եւ հիմա այդ Երասխի մոտ եթե հաշվի ենք առնում, առավել եւս այս դիսկուրսը, որ կա սահմանային հատվածներով իրենց վերահսկողության այդ տրամաբանությունը, մինչև Տիգրանաշեն եւ մյուս հատվածներ, ակնհայտ է, որ խոսքը գնում է այդ հենց այդ հարցերի մասին, անվտանգություն, ազատ տեղաշարժ եւ այլն, որը ռազմավարական տեսանկյունից իհարկե մեծ տարերով ասած անթույլատրելի է, առավել եւս որևէ անգամ նրանց համար նպաստավոր պայմաններ սրա համար թողնելը։ Դրա համար մենք պետք է մշտապես այս հարցը նույնպես նախահարցակցենք։ Մեր եւ միջազգային, հա, որոշ դիսկուրսում կա անկլավ բառը, որը ես բավականին վտանգավոր եմ համարում, որովհետեւ անկլավները ստեղծվել են 30-ական, 40-ական թվականների, այսինքն սովետական միության ժամանակ, դա իրական Հայաստանի հողերն էին։ Ինչպես դրանք դարձան անկլավ եւ հիմա էլ քննարկվում են։ Հա, դուք ճիշտ եք ասում, անկլավային տրամաբանությունը ընդհանրապես, այս անկլավային գյուղեր տրամաբանությունը լի է կործանարար վտանգավոր հետևանքներով։ Նախ, այո, ինչպես ճիշտ նշեցիք, դրանք բոլորը հայկական գյուղեր են, նույն Տիգրանաշենը,
1920-ական թվականից առաջին հանրապետության ժամանակ խորհրդային Հայաստանը, դրանք Հայաստանի խորհրդային Հայաստանի մաս են կազմել։ Տավուշի մարզի մեր գյուղերը ու մասին, որի մասին նշվում է։ Օրինակ նույն Տիգրանաշենը, տեսեք, ժամանակին դա այդ թուրքական այդ անունն է կամ թուրքական ձևակերպումն է ստացել Քյարքի, նա իրականում Քարքե գյուղն է։ Եվ ավելին, եթե մենք այդպես վերցնենք, մենք առաջ գնանք դեպի Նախիջևանի խորքը, մենք այնտեղ հայկական գյուղեր ենք ունեցել, օրինակ Գենուտ գյուղը հայկական, որ Գեհենի ծառից է առաջացել, այդ պարզապես հետո այն թուրքական ցեղերը եկել բնակվել։ Հիմա եթե թողենք այս մասը, որը էլի անքննարկելի է, գլխավոր հարցն այն է, որ այդ անկլավային տրամաբանության վտանգները որոնք են, դա բերելու են նոր զանգվածային իրավունքների խախտումների, տեղահանվածների, որովհետև այդ մարդիկ բոլորը հոյտեղ չեն ապրում, նշանակում է բոլորը տեղահանվալու են եւ նոր տեղահանվածներ են կունենալու։ Լրջորեն վտանգվելու է մարդկանց անվտանգությունը, ազատ տեղաշարժը, որովհետև գիտեք, անկլավ որպես այդպեսին չի նշանակում միայն այդ, ասենք թե մի քանի տուն կամ 20-30 տուն կամ ինչքանը, չէ, այդ անկլավը ինք իր նշանակում է ամբողջ այդ հատվածը, իր ճանապարհը, օրինակ Տիգրանաշենը ու քարտեզով նայում ենք, ճանապարհից գալի հատված ամբողջությամբ դառնում է այսպես կոչված Ադրբեջան։ Այդ նշանակում է նույն ինչպես որ Սյունիքում է զգալիորեն վտանգվելու է Արարատի մարզի, Վայոց ձորի մարզերի բնակիչների կյանքը, անվտանգությունը, ել չեմ ասում Հայաստանի ողջ բնակչության մասին, եւ դրա համար է, որ այս ձևակերպումը պետք է ընդհանրապես դուրս գա մեր դիսկուրսից, եւ նույնը միջազգային քննարկումների ժամանակ իմ կարծիքով մենք պետք է առաջ տանենք հենց այդ գիծ եւ դիտարկենք անվտանգության ու տեսանկյունից, մարդու իրավունքների նաեւ տեսանկյունից, չհաշված հենց որ դրանք հին հայկական պատմական հողեր են եղել։ Հակառակ դեպքում, ասենք օրինակ նույն դիսկուրսը, որ կա իմ համար անթույլատրելի պարզապես նույն էլի մարդու տեսանկյունից, որ օրինակ ասում են մենք էլ ենտեղ, ասենք թե չէ, Արծվաշենի մասին է խոսքը, նախ նորից Արծվաշենը էլի կտրված է հիմա Հայաստանի տարածքից, ճիշտ է, եւ էլի գտնվում է այսպես Ադրբեջանի տարածքի մեջ, նախ այդ գյուղը մեր եղել է հենց Հայաստանի խորհրդային Հայաստանի բաղկացուցիչ մասը, եթե հետագայում են հատիկ հատիկ կտոր կտոր արել եւ այդպես առանձնացրել, բայց այդտեղ այդ կոնկրետ այդ գյուղի հատված եւ համեմատած Տավուշի նույն գյուղերի, Տիգրանաշենի, դրանք բացարձակ անհամեմատելի են մարդկանց անվտանգության, իրավունքների ռազմավարական ողջ տեսանկյունից։ Նաև տեղ գյուղի կոմբայնավարի հետ պատահած միջադեպի մասին եմ ուզում հարցնեմ, ի վերջո գյուղատնտեսությամբ զբաղվող մարդկանց կերակրելու, իրենց ընտանիքը պահելու միջոցը հենց գյուղատնտեսությունն է, եթե նա չի կարող իր հողը վարել, ապա դա ինձ թվում է լուրջ խախտում է իրավունքների։ Տեղ գյուղի միջադեպը մի քանոր առաջ որ եղել էր, որ կոմբայնավարին թույլ չէին տվել, ընդ որում ադրբեջանական զինված ծառայողները եկել իջել էին մեր տարածք, առաջացել էին մի 100-150 մետր, որքան հիշում եմ, եւ պահանջներ էին դրել կոմբայնավարի առաջ եւ այլն։ Գիտեք, նրանց ներկայությունը, սա վառ օրինակ է, որ ցույց է տալիս, նրանց ներկայությունը ինչպես է կոպտորեն ոտնահարել մեր քաղաքացիական բնակչության, նախ ամբողջությամբ խաթարել է քաղաքականը, բնականոն, եւ ոտնահարել է իրավունքները, սեփականության իրավունքը, սեփական եկամուտը վաստակելու իրավունքը, խոսքը ոչ միայն վերաբերում է գյուղատնտեսությանը, նաեւ անասնապահությանը, չէ՞, որ մենք արոտավայրերի հետ կապված ինչքան ունենք դեպքեր, նրանք գողություններ են, զբաղված են գողություններով, գողանում են մեր խոշոր եղջերավոր կենթանիներ եւ չեն էլ վերադարձնում, հասկանում եք, դրանք կարող է լինում են դեպքեր, բայց մենք մեծ մասը ունենք դեպքեր, որ չեն վերադարձվում, եւ այս ստացվում է, որ մենք անվտանգության խնդիրներին նաեւ ավելացնում ենք սոցիալական խնդիրները, չէ՞, որովհետեւ դրանք գնալով էլի են ավելացնելու, եւ ամբողջ հարցն այն է, որ մենք պետք է այս փաստերը, որոնք մենք մեր իրավասության սահմաններում մարդու իրավունքների պաշտպանի հավաքագրում վերլուծում ենք, ամբողջը պետք է հավաքագրենք եւ օգտագործենք նաեւ մարդու իրավունքների պաշտպանության միջազգային մեխանիզմները։ Դա համար ես նաեւ այստեղ նշում եմ, եւ հիմա այլ ուզում եմ այսպես հաստատել, որ սահմանային գործընթացը, սահմանների հետ կապված գործընթացը պետք է փոխվի ուղղությունը։ Մենք չպետք է բոլոր հարցերը տանենք ու մցնենք ռազմաքաղաքական տանիքի տակ։ Ակնհայտ է, որ այստեղ ադրբեջանական իշխանությունները առավելություններ ունեն եւ նրանք դա օգտագործում են, իսկ մենք պետք է դիվերսիֆիկացնենք մեր հնարավորությունները։ Այս փաստերը, այս խախտումները ամբողջը դրա մասին են վկայում։ Ես երկու դեպք եմ հիշատակեմ, հետո մենք կանցնենք այդ խնդրին։ Ուրեմն տեղ խոշորացված համայնքի, Խնածախ եւ Արավուս գյուղերի կողքերը կրակելը կամ, չգիտեմ, այնտեղ գտնվելը ինքնին կարծես թե մարդկանց սպառնում է ադրբեջանցի զինծառայողների այդքան մոտին գտնվելը։ Այո, տեսեք, ճիշտ չէ շտադրումը, եւ տեսեք, նրանք մեր գյուղերի հարևանությամբ արձակում են պարբերաբար կրակոցներ։ Գեղարքունիքում է այդպես, Սյունիքում է այդպես, հիմա Երասխում է, տեսեք, Արարատի մարզի Երաս գյուղում է այդպես։ Պատերազմից անմիջապես հետո էր
հիմա է եւ զուգահեռ շարունակվում է թշնամանքի ու ատելության վրա հիմնված քաղաքականությունը։ Ընդ որում այդ զինվորների գերագույն գլխավոր հրամանատարը Ադրբեջանի նախագահն է։ Ակնհայտ է, որ նրանք նույն քաղաքականությունը կրողներն են, չէ՞, նրանք հա ուրիշ բանը տեղ չեն անելու, կան այլ պահվածք դրսևորեն։ Եվ ակնհայտ է, որ նրանք մեզ համարում են որպես իրենց ոխերին թշնամին։ Ինքնին այս բոլոր գործոնները, նաև հաշվի առնելով պատերազմի ժամանակ խոշտանգումները եւ այլն, այս բոլոր գործոնները ապացուցում են, որ նրանց ինքնին ներկայությունը Հայաստանի բնակիչների կյանքի իրավունքի խախտում է։ Անկամ պատկերացեք նրանք մեկ ամիս, պատկերացեք չեն կրակում, երկու ամիս կամ չգիտեմ, դա որևէ նշանակություն չունի, որովհետև ինքնին անգամ իրենց ներկայությունը այդ կոնվենցիոն ի բոլոր միջազգային կոնվենցիաներով երաշխավորված կյանքի իրավունքի ոտնահարում է։ Դրա համար է, որ նրանք դա հենց հիմքն է, որպեսզի նրանց նաև գլխավոր հիմքերից մեկն է պահանջ ներկայացվի հեռացվելու։ Խոսքը չի վերաբերում այն գյուղերի հարևանությամբ, նաև ճանապարհներին։ Սյունիքում նաև նրանք ճանապարհներին են, չէ՞, ներկա։ Նույնը Կուտ համայնքը, հա, Գեղարքունիքի մարզի։ Գեղարքունիքի մարզում մենք ունենք մի շար գյուղերում, Կուտ գյուղը մենք ունենք, այնտեղ Ակունք գյուղի հետ կապված այդ վերևի արոտավայրերում, այո, Սյունիքի մարզում եւ ճանապարհներին։ Բոլոր նման բոլոր վայրերում նրանց ինքնին ներկայությունը մեր բնակիչների կյանքի իրավունքի ոտնահարում է եւ սա հիմնավորվում է միջազգային չափանիշներով, ես սա ասում եմ շատ վստահ, որովհետեւ կան դրա համար բոլոր հիմքերը։ Երբեմն այդ իրադարձությունները ինչ որ ձևով կապվում են սահմանազատման հետ, բայց ես կարծում եմ, որ սահմանազատումը դա մարդկանց երկու կողմերի սեղանի շուրջ նստելն է եւ ոչ թե կրակելը կամ հակադրվելը։ Նրանք չեն նստում մեր հետ սեղանի շուրջ ինչ որ բան քննարկելու։ Նախ նրանք հայտնվել են այդտեղ պատերազմի սպառնալիքի ներքո։ Նրանք հայտնվել են այդտեղ ցեղասպան քաղաքականության արդյունքում։ Սա շատ կարեւոր է։ Իսկ միջազգային մենք կանոններով էլ է այդպես, որ ինքնին դա արդեն ապալեգիտիմացնում է նրանց ողջ ներկայությունը։ Եվ մյուս կողմից, այո, թե դելիմիտացիան, թե դեմարկացիան, այսինքն այդ ողջ պրոցեսը ենթադրում են նախնական քննարկումներ, ուսումնասիրություններ, բանակցություններ, ինչու, որովհետև պետք է հատիկ-հատիկ ուսումնասիրել, որ մեկի տունը որտեղ է գտնվում, հողատարածքը, հատուցումներ տան մարդկանց եւ այլն։ Իսկ այսօր մեր քաղաքացին սկզբում հիշում եք ոնց էր պատերազմից հետո։ Եղել են, չէ՞, մենք Որոտանում, Արավուսում եւ այլն։ Մարդկանց ժամանակ էին տալի, ասում են, քեզ այսքան ժամանակ գյուղը թե չէ դրոնով հիմա գալու ենք ամբողջությամբ ավերենք։ Եվ այդպես են նաև, չէ՞, իրենք այդտեղ հայտնվել, նաև այդ ուղություններից մեկն է։ Եվ այս ամբողջ հարցն առնում է, որ ինքնին դելիմիտացիան եւ դեմարկացիան, ճիշտ դելիմիտացիան, դեմարկացիան մարդու իրավունքների պաշտպանության նաև երաշխիք է, չէ՞, որովհետեւ դու ունում ես, հստակ ունենում ես այսպես որոշակիություն, թե որտեղից է սկսում սահմանը, որտեղ է սահմանապահները կանգնում։ Եվ մարդն էլ է իմանում։ Իսկ այսօր նրանց այս պահվածքի, այս անօրինական արարքների պատճառով ոչ միայն չկա անորոշություն, չէ, որովհետև մեխանիկական էլի մոտեցումներ են եղել, չգիտեմ, GPS, քարտեզ եւ այլն, առանց հաշվի առնելու սահմանային բնակչության կյանքը։ Դրա համար էլ ամբողջը այսօր խաթարվել է։ Իսկ միջազգային կանոնների համաձայն չի կարող լեգիտիմ լինել, ընդունելի լինել որևէ դելիմիտացիայի կամ դեմարկացիայի գործընթաց, եթե արդյունքում խաթարվում է սահմանային բնակչության կյանքը։ Դրա համար, այո, դրանք պետք է նախապես ուսումնասիրել։ Ես դրա համար եմ ասում, որ պետք է անվտանգության գոտի դրանք այդտեղից պետք է հեռանան մինչև այս բոլոր հարցերի լուծումը, որովհետև դրա միայն այդ պայմաններում է հնարավոր։ Իսկ հիմա ինքնին, իմ կարծիքով, եթե հիմա միայն դելիմիտացիա, դեմարկացիա եղավ հիմա, այս թշնամանքի ապելության պայմաններում դա ավելի մեծ վտանգավոր հետևանքների կարող է բերել, առավելևս մեր քաղաքացիների իրավունքները մնալու են խախտված, որովհետև դելիմիտացիան, դեմարկացիան տարիներ 50-60 տարի կարող է տևել, նույնիսկ ավել։ Երկրներ կան, որ ամեն թուփ ու քար որոշում են, տարիներ են որոշում, հասկանում եք, եւ այս պայմաններում ինչպես կարելի անգամ նրանց նկատմամբ նման քաղաքականության պայմաններում վստահություն լինել։ Դիվերսիֆիկացիայի մասին, հա, որքան ես գիտեմ, դուք ինձ կուղեք, մենք ՄԱԿ-ի մարդու իրավունքների հանձնաժողովի անդամ ենք, հա, եւ երկու տարով այդ հանձնաժողովը, այստեղ կան ինչ-որ մեխանիզմներ, որտեղ կարելի է օգտագործել։ Մենք ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի անդամ ենք, բայց տեսեք, այս դելիմիտացիայի եւ դեմարկացիային վերաբերող կամ սահմանային գործընթացների վերաբերող այս բոլոր խախտումները, որ կան մարդու իրավունքների, դրանք մեզ հիմք են տալիս եւ նաեւ պարտադրում են, պարտավորեցնում են օգտագործել մարդու իրավունքների պաշտպանության միջազգային մեխանիզմները եւ միայն ամենից չանել ռազմաքաղաքական այսպես ուղղությունները։ Օրինակ, նույն ես ասուլիսի ժամանակ չնշեցի, բայց հիմա ուտում ուզում հատուկ հենց անունով էլ ասել։ Օրինակ, նույն ՀԱՊԿ-ի հետ կապված պրոցեսը դա չծառայեց երաշխիք մեր քաղաքացիների իրավունքների համար, որովհետեւ նա ռազմաքաղաքական կառույց է եւ այդ երկրի անդամներ են նաեւ այն երկրները առավելապես, որոնք
մարդու իրավունքների հետ կապված ընդհանրապես այս արժեքները չեն էլ ընդունում։ Դրա համար մենք այդ նպատակի համար մենք ունենք այլ ատյաններ, միավորված ազգերի կազմակերպություն, Եվրոպայի խորհուրդ, նույն Եվրոմիությունը կարող է իր մեխանիզմներով, բայց ամեն դեպքում մենք իմ կարծիքով ռազմաքաղաքական հարցերի շուրջ ամբողջը այդ տեսանկյունից դիտարկելը սահմանափակումների մեջ է դնում մեր պետությանը։ Մենք պետք է բացենք մեր ձեռքերը, նաև այդ դիվերսիֆիկացնենք, ինչպես դուք ասացիք, հնարավորությունները, եւ ավելին մենք օգտագործենք այդ ՄԱԿ-ի ատյանները ավելի ուժեղացնելու մեր ռազմաքաղաքական հիմքերը, որովհետեւ ախր ունենք մենք դրան բոլոր հիմքերը։ Խոսքը վերաբերում է օրինակ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, այս հատուկ սահմանային հարցերով։ Խոսքը վերաբերում է, ինչպես դուք նշեցիք, մենք ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի անդամ ենք եւ դեռ 2 տարի մենք ունենք։ Բա այդ անդամությունը մեր ափսոսն է, մենք չպետք է թողենք, որ ամբողջությամբ այսպես անցնի գնա, եւ խոսքը չի վերաբերում 1-2 հայտարարությանը, այլ մեխանիզմներ օգտագործելու։ Օրինակ ՄԱԿ-ի հատուկ զեկուցողների նշանակ ինստիտուտներ կան, ասենք ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհուրդն է նշանակում, ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհուրդը, ասենք հատուկ զեկուցող լինի, որ գա, մի հատ տանենք այս սահմանային հատվածներով զեկույցներ մի հատ կազմի, մարդու իրավունքների եվրոպական դատարան դիմել, օրինակ ես արդեն պաշտոնապես առաջարկել եմ, տեղակ եմ, որ այսպես որ շատ մանրուկների մեջ չմտնեմ, այնտեղ որոշակի զգայուն հարցեր կան, բայց ես կարծում եմ լիարժեք հիմքերը կան այս մեխանիզմների համար նույնպես, եւ հետագայում օրինակ տեսեք ինչպես են կանում, գերիների հարցով, մյուսների հարցով դիմել ենք, չէ՞, այդ մարմիններին նաեւ, եւ հետո դա օգտագործում ենք ճնշելու համար այն մյուս մեխանիզմները, այն նույնը սա կարող ենք անել, եւ այստեղ առավել եւս մենակ մի իրավունքի մասին չի խոսքը, տեսեք ես մի քանի սառնվազն թվարկեմ, կյանքի իրավունքը, ազատ տեղաշարժի իրավունքը, չէ՞, ճանապարհներով ակնհայտորեն դա վտանգված է, սեփականության իրավունքը, խոսքը վերաբերում է հողատարածքներին եւ այլն, մենք անգամ կարող ենք այդ օրինական փաստաթղթերով, ամբողջը փաստերով ներկայացնել դրա հիման վրա, նույնիսկ այդ դելիմիտացիոն, դեմարկացիոն process-ների վրա, սահմանների որոշման, դա էլ է ազդում։ Անկամ արդարադատության միջազգային դատանի պրակտիկա գոյություն ունի, երբ կադաստրային փաստաթղթերի հիման վրա են սահմանային հարցերը քննարկումների եկելի վերջը։ Այո, որտեղ հիմքում դնում ենք մարդուն։ Տեսեք, մենք դելիմիտացիա, դեմարկացիա այս պահին չունենք որպես այդպիսին, ճիշտ է, մեր արտաքին գործերի նախարարությունը լե շատ ճիշտ հայտարարել ժամանակին, որ այստեղ խոսք չկա ոչ դելիմիտացիայի, ոչ էլ դեմարկացիայի մասին։ Բայց մենք այդ դեպքում հիմքում կարող ենք դնել մարդուն և ամբողջը կառուցենք մարդու շուրջ, առավել եւս այս միջազգային կարևորագույն սկզբունքների չափանիշներից են մարդու իրավունքները, ժողովրդավարությունն ու իրավունքի գերակայությունը, եւ հետեւաբար անգամ բնականոն կյանքը, անգամ ավանդույթները, տեսեք նույնիսկ միջազգային կանոններով, ՀԱԿ միջազգային կանոններով, եթե անգամ խախտվում է մարդկանց ավանդական կյանքը, ինչպես ավանդույթներով սովոր են, օրինակ պատկերացեք իրենք սովոր են մի իրենց ավանդույթների ուժով օգտվել մի, ասենք, ջրի աղբյուր կա, չգիտեմ, կոպիտ օրինակ եմ բերում այդտեղից, անգամ նման հարցերում է պետք հաշվի առնել մարդկանց կարիքները, որովհետև մարդու բնականոն կյանքը չպետք է խաթարվի, դա խաղաղության երաշխավորությունն է, իսկ պատկերացեք այսօրս ադրբեջանական զինվորները ինչ են անում, զբաղված են գողություններով, չէ՞, այդ եղջերավոր կենթանիներ եւ այլն, քաշքշում են մեր քաղաքացիական բնակիչներին, այդ կոմբայնավարի դեպքը եղել էր, բա ասենք ովքեր իրենց խոշոր եղջերավոր կամ, չգիտեմ, վերջ եղջերավոր կենթանիներին են արածեցնում, նույն դեպքերը նրանց հետ կապված է լինում, սպառնալիքներ զենքով եւ այլն, այս պայմաններում ինչ խաղաղության կամ դելիմիտացիոն, դեմարկացիոն process-ների մասն է խոսքը։ Նրանք հիմա ամբողջ աշխարհով մեկ տարածում են լայն քաղաքականություն են տանում, որ բանը ամեն ինչ ավարտված է, ոչ մի խնդիր չկա, ոչ մի բողոք չկա, մենք գնում ենք դեպի խաղաղություն, իսկ էս Հայաստանը կամ հայերը չեն ուզում, հա, էլի նորից տարածքային պահանջներ, չգիտեմ ինչ, էս կոմ են կոմ, մենք այս փաստերով խախտումներ, ես ինչու եմ բոլորը հատիկ-հատիկ արձանագրում, ես հետո դնում եմ այդ ամեն ինչ, օրինակ իմ իրավասության սահմանները, մետ նույն միջազգային կառույցների առաջ ասում, լսեք, այդ խաղաղասիրությունը շղարշա, որ ձեր համար են նրանք ապահովում, բայց իրականում տեսեք ինչ է կատարվում։ Այս վերջին անգամ, օրինակ, լայն միջազգային բարձրաստիճան քննարկմանը նրանք շատ, այսպես, լայն արշավով, նաև առաջարկներով եկել էին, որ սկսենք արդեն խաղաղասիրական հանդիպումներ, բան, ես ինձ ասացի, գիտեք ինչ կա, մեր բացարձակ արժեքը խաղաղության գնահատող ժողովուրդ ենք, եւ այդպես էլ միշտ եղել է մեր բնակչությունը, դրա արժեքը լավ գիտենք, բայց երբ դու ունես այս պայմանները, մենք կարող ենք գնալ այդ խաղաղության, մարդու իրավունքների տեսանկյունից նաև կարևոր է, բայց
Այն դեպքում, երբ նույն գերիների հետ կապված շարունակում են պահել այդ ապօրինի գործողությունները, սահմանների հետ կապված այս պրոցեսները տեղի ունենում ամեն օր, անգամ մենք շատ հաճախ ունենք դեպքերը, դուք ինչ եք խոսում, ինչի մասին է խոսքը, դրա համար միջազգային մեխանիզմները պետք է օգտագործվեն նրանց վրա ճնշումների, հակառակ դեպքում նրանց այս քաղաքականությունը այնքան խորն է, չեն հանգստանալու, մենք պետք է վճռական այս գործողություններով անընդհատ պայքարենք նրանց այս արարքների դեմ։ Շնորհակալություն, պարոն Տաթյան։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ հեռանկարի տաղավարում ես զրուցում էի Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանի հետ։Օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով